Արիերեկո երկրի հարցն է երկիր մեդիայի եթերում, ամուր սարի ոսկուհանքի շահագործման հարցի շուրջ իշխանությունը որոշակյություն չի մտցնում, կառավարողի Միքայել Խմբակցությունը այսօր վարչապետի մասնակցությամբ նիստ էր գումարել, սակայն այդպես էլ չստացանք կարևոր հարցի պատասխանը, իսկ քննարկման ժամանակ դա կարևորագույն հարցն էր, շահագործվելու է ամուր սարի իբրև հանք թե ոչ, և կամ ինչ դիրքորոշում ունի իշխանությունը այս հարցի շուրջ վերջնական։ Հիշում ենք, որ 2 օր առաջ շրջակա միջավայրի նախարարը պնդեց, որ որոշ ելակետային տվյալներ ճշգրիտ չեն եղել, և անհրաժեշտ է շրջակա միջավայրի վրա ազդեցության նոր գնահատում իրականացնել, մինչ այդ բնապահպանները շարունակում են փակ պահել դեպի հանք տանող ճանապարհները, և այն փաստացի չի շահագործվում։ Երկրի հարցում այսօր հյուրընկալել եմ թեմայի շուրջ էկոլուր տեղեկատվական հասարակական կազմակերպության նախագահ Ինգա Զարաֆյանին։ Բարի երեկո, Տիկին Զարաֆյան։ Բարի ձեզ։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու համար։ Ինչ եք կարծում, իշխանությունը ունի քաղաքական որոշում, որը չի հրապարակում, շահագործել թե ոչ։ Շատ դժվար հարց է, որովհետև ամուսարի վերաբերյալ որոշումը պետք է որ լինի զուտ քաղաքական։ Հիմա կառավարությունը իմ կարծիքով փորձում է այդ քաղաքական դաշտից տեղափոխի փորձաքննական դաշտ, այսինքն որտեղ որ լինեն իրոք փորձաքննական իզրակացություններ եւ այլն, եւ պատահական չի, որ Էրի Գրիգորյանը, շրջակա միջավայրի նախարարը, արդեն հայտնեց, որ նրանք պետք է նայեն եւ այլն եւ այլն։ Բայց ես ուզում եմ ասել, որ այդ փորձաքննության դաշտը արդեն անցել է իր պրոցեսը շատ անգամ։ Սկսած 2009 թվականի միայն պաշտոնական եզրակացություն ստանալու համար կամպանիան Գեոտիմ Իսկիմալիդյան Արմենիան դիմել է 4 անգամ, 9 թվականի, 12, 14, 16, 16 թվականի դրական եզրակացության հիմա վրա նրանք սկսել են ենթակառուցված ներկառուցել։ Հիմա նոր իրավիճակ, ու մենք պետք է հասկանանք, վերջը այդ փորձաքննությունը, ինչ պետք է լինի դրա տակ, ինչ եզրակացություններ պետք է դրվի սեղանի վրա, որ այդ որոշումը պետք է լինի։ Ես չեմ պատկերացնում, որովհետև ինչ եզրակացություն կար, արդեն դրված է եղել։ Իսկ ինչ վերաբերվում է կառավարության դիրքորոշումից, ես ուզում եմ ասել, որ անցյալ ուղակի հիշեցնել, որ անցյալ տարի շրջակա միջավայրի և ընդերքի տեսչական մարմնիկից ստեղծվել աշխատանքային խումբ, և առաջ վարչապետի որոշմամբ այնտեղ ընդգրկվել են տարբեր բնակավայրերի փորձագետներ և ներկայացնել են 8 եզրակացություն, որը ուղարկվեց կառավարությանը։ Բոլորը ամուսարի հետ կապված։ Կոնկրետ ամուսարի ծրագրի հետ կապված։ Ես հիշում, Արթուր Գրիգորյանը հենց այս տաղավարում է այդ մասին պատմել մանրամասն շատ։ Ես ուզում եմ ասել, որ այդ խումբը ստեղծվեց վարչապետի որոշմամբ, և այդ 8 եզրակացությունը դա այդ պաշտոնական անկախ, դե չգիտեմ, հրավիրված փորձագետների մասնակցությունը։ Մինչև ես չեմ ուզում այլ հղում անեմ տարբեր անկախ փորձագետների, որոնք քանի որ շատ անհանգստացած են եղել այդ խնդրով, արդեն իսկ լրիվ անվճար, լրիվ տարբեր պատճառներով ներկայացնել են իրանց հետազոտությունները, իրանց ներկայացնել։ Հիմա, Տիկին Զարաֆյան, այդ ամբողջը, որ ասում եք, ես չեմ կարողանում ընկալել հետևյալը կառավարության գործողություններին, երբ նայում եմ։ Մի հերթական փորձաքննությունը շրջակա միջավայրի վրա ազդեցության գնահատման նոր փորձաքննությունը ինչ է տալու, եթե դուք ինքներդ ասում եք, որ այդքան արվել է, և որևէ նոր բան էլ դժվար թե հայտնի դառնա։ Սա էլ իմ համար անհասկանալի հարց, դրա համար ես անընդհատ ասում եմ, որ դա քաղաքական որոշումը, այդ փորձը տեղափոխել այդ փորձաքննության դաշտ, դա ճիշտ փորձ է։ Այսինքն տպավորությունը այն է, որ ժամանակ են շահում ուղղակի և ձգձգվում են այդ ժամանակը։ Ժամանակի հարցը չէ այդ կան, ամեն մի քաղաքական որոշում պետք է հիմնավորված լինի, բայց ես ուզում եմ ասել, եթե նայում ես տարբեր եզրակացությունների, նաև LRD եզրակացությունը, չնայած դա փորձաքննության հետ ոչ մի կապ չունի, որովհետև դա զուտ քնչական կոմիտեի պատվիրված, դրսից պատվիրված լրիվ այդ կազմակերպության եզրակացությունը, բայց նույնիսկ ուզում եմ ասել, որ եթե մենք նայում ենք այդքան տարբեր կարծիքներ կան այդ պրոյեկտի, ռիսկերի վերաբերյալ, որ իրոք շատ դժվար այդ որոշումը ընդունել։ Ես մենակ մի ելք եմ տեսնում ստեղ, մենք ունենք 2 գարանտ, 2 երաշխավոր կազմակերպություններ, Լիդիան Արմենիան, դա երբ որ ստեղծեց, իրա ստեղծման օրվանից ինքը ունի միայն մի պրոյեկտ, ինքը ստեղծեց շատ տարբեր ֆինանսական շղթաներ,
Ինքը ստեղծեց շատ տարբեր ֆինանսական, տարբեր կազմակերպություններ, որոնք գտնված են այդ շղթաների մեջ։ Սկսած այդ Գեոթիմից, հետո Lydian Armenia, Lydian International, հիմա նոր երկու կազմակերպություն։ Այդ բոլոր շղթաների մեջ 2005 թվականից մնացել է մի պրոյեկտը, որի սկզբանը եղել է Ամուսարը։ Դուք պատկերացնում եք, եթե մեկը, ուրեմն դա նշանակում է, բայց ինչի համար տարբեր կազմակերպություններ ներդրումներ են արել, որտեղ նրանք ունեն մեծ, շատ խոշոր, շատ հայտնի գարանտներ, դա IFC, միջազգային ֆինանսական կորպորացիա, որը հենց հիմնադրի կապիտալի մասնակիցներ, նրանք շատ մեծ ակցիան այդ բաժնամասը չունեն, մոտավորապես 11%, ու 11.5%։ Եվ Եվրոպական զարգացման և վերակառուցման բանկը, որը էլի մի քիչ-քիչ, բայց նրանք ոնց որ այդ նոր ստեղծված կամպանիայի համար գարանտ են ել, որ դա լավ կամպանիա է, եւ միջալոց ինչքան մենք դիմել ենք իրենց, իսկ մենք դիմել ենք ոչ թե մենք կոնկրետ էկոլուր, իրենց դիմել են ինի կազմակերպություն 2013 թվականին, իրենց դիմել են գնդվազի բնակիչներ 200 եւ ավել ստորագրությունների նամակ են ուղարկել իրանց օմբուդսմենի գրասենյակ, որ նրանք իրանց գործունեությունը չի համապատասխանում հենց իրանց ընդունված ստանդարտներին, եւ այլն եւ այլն։ Եթե նրանք այդպեսի պաշտպանում էին Lydian Armenia-ի գործունեությունը, ասելով, որ այնտեղ ռիսկ չկա, նրանք պետք է հիմա պատասխանեն, ի՞նչ պետք է արվի։ Մենք դա այն խաղացողներն են, որոնք դեռ ընդգրկված հետ այդ էտապում ընդգրկված են, իսկ նրանք պետք է անպայման ընդգրկեն։ Դիզ Արխան, հիմա ստացվում է մոտավորապես հետևյալը։ Մենք հիշում ենք վարչապետի հայտի Facebook-յան ուղիղ եթերը, երբ նա ասաց, որ հանքը պետք է շահագործվի եւ երկար հիմնավորում էր։ Դրանից հետո հիշում ենք բնապահպանների ակցիաները եւ շրջակա միջավայրի նախ LRD-ի հետ տեսակապով կոնֆերանսը, ապա եւ շրջակա միջավայրի նախարարի ու այդ ոլորտի պաշտոնյաների հետ խորհրդակցությունը 200 առաջ կառավարությունում, երբ պարզվեց, որ նոր շմակ պետք է արվի։ Հիմա ինչ է ստացվում, որ դա չի պարզվել։ Դե, այսպես պետք է ուսումնասիրել, որ հասկանանք, նոր շմակ պետք է արվի։ Դե, ամեն դեպքում Էրիկ Գրիգորյանը խոսում էր այդ տրամաբանությամբ, որ ելակետային շատ տվյալներ եղել են, որ ճշգրիտ, եւ պետք է միանալ, եւ պետք է այսօրը պա։ Գիտեք ինչ, եթե հիմա ես ասեմ, ստեղ մի բաղ կա, մեր նոր շմակը պետք է արվի միայն մի դեպքում, եթե արդեն իսկ եղած շմակը, ինչի վրա հենց այդ ներդրումները արեցին, ինֆրաստրուկտուրան կառուցվեց, պետք է չհյալ համարվի։ Դա բնապահպանության նախարարության ահավոր մեծ սխալ էր դեռ 2016 թվականի, չեմ ասում հիմիկվա, բայց նրանք այդ սխալը կամ պետք է ստեղ ոչ միայն Lydian-ի պահը, ստեղ այդ սխալը կամ պետք է ընդունեն, կամ չպետք է ընդունեն։ Ընդունելու համար այդ սխալը իհարկե շատ գործողություններ են պետք։ Հիմա եթե նոր շմագի արվում, դա ինչքան ժամանակ կքաշի։ Ես չգիտեմ ինչքան ժամանակ, բայց կեսբից մենք չենք տեսել, որ այդ հին շմագը չեղյալ հայտարարվի։ Իսկ մենք, ես չգիտեմ, մենք տեսել ենք, այդ ինչ ելակետային տվյալներ կարող են լինել, որ ճշգրիտ, ինչի մասին խոսում է նախարարը։ Դե գիտեք ինչ, մենք տարբեր, մենք երբ որ նո կոնկրետ մենք եզրակացություն չենք տվել, բայց ես ուզում եմ հղումանել այն եզրակացությունների վրա, որոնք արդեն կա։ Նորինակ ցանային արտադրության վերաբերյալ, այնտեղ տերագնահատում կա այդ ռիսկերի վերաբերյալ, այնտեղ դատարկապարների լծակույտների ազդեցությունը ոչ թե շրջակա միջակայք, կոնկրետ արփա, որոտան, ավազանի վրա պաստորեն շատ տերագնահատված է, որովհետև դա նույն մասնագետները չեն անելու։ Բնապ նախարարության նույն մասնագետները պիտի անեն այդ շուտը։ Դե նրանք պետք է էլի հրավերեն նրանք չունեն այդպես մասնագետներ։ Այնտեղ բազմա խնդիր մենք ունենք Ամուսարի դեպքում։ Նրանք պետք է հրավերեն և ջրի, և քիմիկոս ջրի մասնագետները, չգիտեմ, քիմիկոսների, երկրաբաներին, և այլն, և այլն, և այլն։ Իսկ եթե որ նայում եք 16 թվականի շմագը, նյատ իրանց փորձագետի ստորագրությունը ենել, ну, չեմ ուզում ասել վատը, ուղակի մի փորձագետի բավականին անհայտ ստորագրություն է դրված, այդ 800 էջի եւ 25 հավելացումների։ Ես հիշում եմ բնապահպանները ասում են կոնսպեկտ է ուղակի, այդ շմագը կոնսպեկտն է, նրա ինչ ներկայացրել է Lydian-ը։ Շմագը չի, եզրակացություն։ Եզրակացություն, այո, եզրակացությունը շմագ չէ, եզրակացությունը, նրանք ասում են տենց, ոչ թե նրանք, այլ մենք ասում ենք, եզրակացությունը դա շմագի copy-paste տարած կարճը։ Հիմա եկեք տեղափոխվեն 2-3 տարի առաջ, ես ուզում եմ հիշել, որ եւ հիշեցնել, որ քրքերը այս հանքի շուրջ առանձնապես բուրըն չէին եւ կարծես շատերը հաշտվել էին, որ այս հանքը պետք է շահագործվի։ Շատ բուրն էին։
բայց ոչ այսպես։ Ես անգամ այսօր գիտեք ինչ եմ արել։ Ես այսօր դիտքին Զարաֆյան գտել եմ ձեր մի խոսք 2018 թվականի մարտ ամսին, բնապահպանության նախարարին առանձին հասարակական խորհրդի հերթական նիստն էր, եւ դուք այդ ժամանակ ասում եք հետեւյալը։ Ասում եք հանքի շահագործումը մեկնարկել է արդեն, այսինքն ընդունում ենք, որ մեկնարկել է, եկեք ընդունում ենք, տեսնում ենք, որ մեկնարկել է, սա ամեն ինչ կառուցվել է։ Նկատել եմ փաստի հետ համակերպում եք, եկեք հասարակական մշտադիտարկում անենք։ Հիմա հնարավոր է այդ նույն մոտեցումը ցուցաբերել, թե հիմա հնարություն կա ավելի արմատական կոչ մոտեցում ցուցաբերել։ Ես ի սկզբանե դեմ եմ եղել եւ շարունակում եմ դեմ եղել ամուսար պրոյեկտի։ Բայց եթե մենք ունենք, օրինակ նույն ձևով մենք դեմ ենք եղել Տեղուտի պրոյեկտին։ Տեսեք, Տեղուտի պրոյեկտը ուզում եմ ցեղ համեմատություն իրականացնել։ Տեղուտի պրոյեկտը իրականացվել։ Ինչքան մենք դեմ ենք եղել, մենք քաղ հասարակությունը, ինչքան մենք դեմ ենք եղել, այնտեղ բախումներն են եղել, չգիտեմ, եւ այլն, Տեղուտի կարոզարշավը, Տեղուտի դեմ կարոզարշավը շատ լայն է եղել, շատ բուրն է, քաղաքական ուժերը ներգրաված են եղել։ Մեկը սկսեցին շահագործել։ Այդ այն վաղ, երբ որ արդեն սկսել են շահագործել, անտարը կտրել են։ Հանքը բացել են։ Ամեն ինչ այնտեղ ավիրված է միջև Վերջի աստիճանի։ Ես հենց այնն չեմ ասում միջև Վերջի աստիճանի։ Այնտեղ այդ ահավոր փոչամբարը, որ ասում ենք, որ լրիվ լցված է, ու ոչ ոք հնարավոր է վնասված է։ Ոչ ոք, ու ոչ ոք չգիտի, վաղ է այդ փոչամբարը փլուզվի, ինչ պետք է լինի, ընդանը, որտեվ Բալկանի վերևը շնող, դե որ շնող գյուղը չլինի, դա պարզ է, այդ միանգամից պարզ է, բայց միան շնողի գյուղի խնդիրը չի, սա ընդհանրապես ամբողջ տարածաշրջանի խնդիրը։ Ու երբ որ բոլորը այդ բոլորը խոսում են դրա մասին, մեկը դա կառուցվեց։ Հիմա ով յենտադրի կամպանիան ասում է հիմա չեմ աշխատում, ինչ պետք է արվի։ Ինչ ես դες արծում, այնտեղ միլիարդներ պետք են, որ այդ ամբողջը, չեմ ասում բերվի այդ զրոական կոնսերվացիա, հա։ Ինքը պետք է ինչ-որ մի բան լինի։ Դրա համար պետք է ստիպել սկզբից, որ կամպանիան այդ ամեն ինչը, այդ պետք է բիզնեսը անի, ինքը այդ բանը արեց ամեն ինչ։ Իդիան Արմենյան խոսում է արդեն արբիտրաժային դատարանում իր հնարավոր հաղթանակի չշահագործվելու դեպքում։ Ես արբիտրաժային դատարան։ Դու կարծում ես պետությունը կարող է պարտավորեցնել Իդիան Արմենյանին կոնսերվացնել հանքը։ Ես չեմ էլ պատկերացնում, այնտեղ ես ասում եմ, այնտեղ երկու խոշոր խաղացող KFC-ի BRD-ի։ Եթե նա խոսում է, դետով մի հատ մենք սկզբից մենք ուզում ենք լսել։ Այդ երկու ֆինանսական կազմակերպությունը, որոնք աշխատում են տարբեր երկրների հետ, կառավարությունների հետ, բիզնեսի զարգացման պետք է նպաստել։ Նրանք ուզեն արը արբիտրաժի դատարանի առաջ կանգնեն։ Դա սկզբից մի հատ այդ պատասխանը ստանանք, հետո նո խոսանք, կլինի դա թե։ Միգուցե որպես հայցվոր կուզեն, որպես պատասխանող այնտեղ չեն հանդես գալիս, իրենք հայց են տալիս այդ դատարան։ Իրենք շատ մեծ կոմպենսացիայի հույս ունեն, միլիարդավոր դոլարներ։ Եթե այդպես է, ուրեմն պետք է իրանց հարց տալ, ընդհանրապես եւ ամբողջ այդ գործընթացը պետք է պատասխան ստանալ նրանք որպես գարանտ։ Ինչ են մտածում, ոնց ինչ ելք են գտնում եւ ինչ են մտածում, ոնց պետք է դա լինի։ Ես այս կտրվածքով չեմ պատկերացնում, որտեվ այնտեղ այդքան մեծ խաղացողներ կան։ Հիմա ես ձեր ասածից ընկալում եմ, որ դուք առանձնապես չեք ողջունում բնապահպանների այդ հանքի մուտքերը փակելու։ Ես լրի ողջունում եմ։ Լրի ողջունում եմ, որովհետև հեղափոխությունից հետո այդ միայն միջոցը, իմիջալոց լրի, որը տեղավորվում է մարդու իրավունքների այդ բողոք ներկայացնելու համար, հա, մարդը կարա ուղակի դուրս գա մի հատ պլակատով, ասի ես դեմ եմ, բայց եթե ինքը ասում է, որ ինձ չեն լսում, եթե ինքը պահանջում է, նամակներ է գրում, ըստեղ է գրում, ընդեղ է գրում, տարբեր հիմնավորում տալիս է, ինչի համար ինքը դեմ է, ինքը ասում է, ես էլ չեմ կարող ապրել, ես պետք է դուրս գամ այնտեղից, չմոռանանք, հա, որ այդ ակցիան բանապահպանները չեն կազմակերպում, նրանք ջերմուկի բնակիչները, որոնք եթե հանքը շահագործվի, իր ջերմուկը զուտ նեղ պրոֆիլային քաղաքը, ինքը առողջարանային քաղաք, ինքը առողջարան է, շատ նեղ պրոֆիլային, իդեպ ջերմուկը ճանաչվել ազդակիր համայնք, ի տարբերություն գնդեվազի ջերմուկը ազդակիր համայնք, ինքը ճանաչել է ազդակիր համայնք, երբ որ գնդեվազը եւ հարակից բնակավայրեր մտել են խոշորացված պրոցեսը գնացել եւ տեսեք ինչա կատարվել,
Ջերմուկում հանրային լսումներ չեն իրականացվել, որովհետև Ջերմուկը միանշանակ դեմ է, որտեղ գնդված է մի քանի 100 բնակիչներով, որտեղ Ջերմուկը մի քանի 1000 բնակիչներով, բայց քանի որ խոշորացված համայնք է եղել, հիմա կամպանիան ասում է, որ մենք անցկացրել ենք հանրային լսումներ, քանի որ Ջերմուկը խոշորացված համայնք, դա նույնն է, որ մենք անցկացրեցինք գնդվածում, չգիտեմ այստեղ, այստեղ կեչ։ Բայց խոշորացումը եղավ այդ պրոցեսից հետո, եթե չլիներ Ջերմուկը չես ճանաչում։ Այո, բացի դա հիմա ասում այդպես, ասիկան գնում այդպեսի մանրամասնությունը հարցը միայնակ պարզ, միանշանակ պարզ է, Ջերմուկը, եթե Ջերմուկը ընդգրկված լիներ, ինչ որ պետք է լիներ, ի սկզբանե, ոչ մի անգամ նրանք դրական կարծիք չէին ստանա և չէին կարա ուղակի շարունակել այդ Երևանց նաև վարչապետի այցի ժամանակ Ջերմուկ շաբաթներ առաջ, բայց դուք հրաշալի տեղյակ եք նաև հատկապես գնդված գյուղի այն բնակիչների տարիներ առաջ արած գործարքներից, երբ հողը ընդ որում բավական բարձր գնով, այդ գնդվազի նախկին գյուղապետն էլ է խառը եղել, վաճառել են Լիդիանին։ Գիտեք ինչ, մենք եղել ենք 14 թվականի հանրային լսումներին, երբ որ արդեն այդ գործընթացը սկսվեց, ասիկան արդեն մի քանի հոգի վերցրել են այդ հողը, հողը վաճառել են միայն այն մարդիկ, ում հողերը եղել են այդ հիմիկվա արդեն իսկ կառուցված ցանային հարտակի տակ, ասիկան նրանք, որ կառուցում են ցանային հարտակը, նրանք ուղղակի կտրել են բոլոր այդ այգիները և կոմպենսացիայի տեսքով տվել, ոչ թե կոմպենսացիա, արկ ու վաճարկի տեսքով տվել են այդ մարդկանց փողը, նրանք եղել են մոտ 100 հոգի։ Նրանք կարող են հրաժարվել այդ գործարքից, թե ոչ։ Ես չեմ կարծում, որ դա ոնց կարող են հրաժարվել, բայց մնացած մարդիկ ոչ մի բան չեն ստացել, նրանք ամբողջ ռիսկերը կրում են իրենց վրա, բայց ոչ մի փող չեն ստացել, ու կոմպենսացիայի մասին դա ընդհանրապես խոսք չկա, դա կոմպենսացիա չի եղել, դու հողը վաճառում ես, այնտեղ ուրիշ ձևով են հաշվում, որտեղ այգի է եղել, չգիտեմ այգի կա, այնտեղ կարելի էսպես բերք ստանա և կողզած։ Ես նկատի ունեմ այդ գնդվածցիներին Լիդիանը պարտադրել է հողերը գնել նրանցից, թե նրանք կամավոր են վաճառել, և եթե կամավոր են վաճառել, ապա ճիշտ է, որ այսօր նույն այդ գնդվածցիները, այդ մարդիկ, որոնք իրենց հողերը վաճառել են Լիդիանին, բողոքում են Ամուրսարի հանքին։ Ես չգիտեմ այդ մարդկանց մասին, ես գիտեմ, որ բոլոր այդ գնդվածցիները, որ ի սկզբանե դեմ են եղել, նրանք ոչ հող են վաճառել, ոնց դեմ են եղել, այդպես էլ դեմ են մնացել, 200 գնդվածցի դեմ են եղել, նրանք էլ դեմ մնացել։ Ի վերջո, Ամուրսարի հանքի շահագործման թույլտվություն տալիս, եղել է կոռուպցիոն ռիսկ, թե ոչ, դա եղել է կոռուպցիոն գործարք, թե ոչ, և եթե այո, ինչու մեկ տարի 4 ամիս անց իշխանությունը չի բացահայտում այդ կոռուպցիոն գործարքը, այն իշխանությունը, որ ընդդիմություն եղած ժամանակ շարունակաբար Նիկոլ Փաշինյանը, Լենա Նազարյանը, մյուսները անընդհատ խոսել են այն մասին, որ Ամուրսարի հանքի շահագործումը կոռուպցիոն գործարք է Հայաստանի իշխանությունների և Լիդիանի միջև։ Գիտեք ինչ, կոռուպցիան այդպեսի բարդ երևույթ է, որ դու պետք է շատ հստակ փաստեր ունենաս, որպեսի մեղադրես ինչ-որ մեկին կոռուպցիայի մեջ։ Ստեղ ես կարող եմ մենակ մի փաստ ես կարող եմ հիշել, ոչ թե հիշել, այլ ուղղակի բերել, երբ որ գնդվազում, միջև գնդվազում սկսել այդ հող տարածքների արկու վաճարկը, գնդվազը գյուղապետը, որը հետո ամենաշատ ինքն աստացել այդ փողը, մոտ 300,000 դոլար։ Հետո էլ որդունը չէ վաճառել, կարծեմ այդպես ինչ-որ մեքենայություն։ Ես չգիտեմ տունը վաճառել, թե ոչ, բայց ինքը կոնկրետ իր հողատարածքների համար ստացել է կամպանիայից 300,000 դոլար։ Դա մեծ գումարը ոչ միայն գյուղապետի համար, ընդհանրապես, ես ենք շատ մեծ գումարը։ Այդ գումարը նա ստացավ, բայց միջև այդ ուրիշ բան է ընդեղ եկել, և հիմա ես ինչքան, եթե ես չեմ սխալվում, քնչական կոմիտեն դրանով զբաղվում է, իրա տեղու համը… Այն քնչական կոմիտեն, որ երբ պարզվեց, որ քնչական խմբի ղեկավար Իվանյանը… Կարող է դա ուրիշ քնչական կոմիտեն, ես չգիտեմ, ես գիտեմ… Չէ, մենք մեկը ունենք, երբ հարկաստում ունենք… Ես ուզում եմ ասել, որ ընդեղ մարդկանցից վերցրել են շատ չնչին գումարով հող, հենց ասելով, որ մեկ այստեղ պետք է հանք լինի, այստեղ պետք է ցանային հարտակ լինի, դու գիտեք, որ դա այսպեսի գործընթացը եւ այլն, եւ այլն, եւ այլն, եւ փաստորեն այդ վերցրած հողերը, դե ոչինչ, մենք անենք, դա եղել է այդ
горцентаци шрджанакнерон. Пасторин верцрелен гох шатчинчин гумаро, хето амбочет гога, артен лав мец гумаро, вачарен лидзяйн. Инчканове лидзяйн нергарация гэль айс коррупционри. Сам мян, мян нышанак да коррупция. Вот эв, ну, ես չգիտեմ, ես այդպես եմ գնահատում. Այդ կոռուպցիոն գործարքին հիմքով հնարավոր է սերկել առհասարակ լիցենզիա։ Ես ուզում եմ ասել, որ ինչ կանով է Լիդիան ներգրաված եղել այդ գործարքի մեջ, ես չգիտեմ, որովհետև չեմ կարծում, որ Լիդիան գնացել ասել է, գիտեք, վատ ծածր գներով վաճարեք հողերը գյուղապետին, ես հետո, եթե պարզ է, որ այդպեսի բան չի եղել։ Բայց եթե իշխանությունը հատուկ ծառայությունը օպերատիվ տեղեկություններ են ստանում կամ ցերք են վերում այդ տեղեկությունները, որ տարիներ առաջ կոռուպցիոն ռիսկ է եղել, հազար ու մի իր դրսևորումներով, իրենք կարող են լիցենզիան չեղարկել պնդելով, որ այդ բոլոր փաստաթղթերը առվոչինչ են եւ հանքը չպետք է շահագործվի։ Ես չեմ կարծում, որ ստեղ կոռուպցիոն ռիսկը պետք է ամենամեծ դերը խաղա։ Ես կարծում եմ, որ ստեղ ամենամեծ դերը պետք է խաղա այն փաստը, որ ընդհանրապես այդ ռիսկերը, որ ահավոր մեծ ռիսկեր է ամբողջ Հայաստանի համար, նամանավանդ մեր ջրերի համար եւ մեր տարածքների համար, մենք չունենք այդ տարածք, ախր շատ փոքր տարածք մենք ունենք, այս ջրերի, այս տարածքների, հողերի, ջերմուկի, չգիտեմ, արպա որոտան, երկու ջրամբար կա, պլյուս կավսիմ ու ընդհանրապես գնահատված չէ այդ սեսմիկ ռիսկերի, սեսմիկ ռիսկերը, որ ճիշտ ձևով գնահատված չէ, ուզում եմ հղում անել 12 թվականի Սևանի հանձնաժողովի թված եզրակացության վրա, բացասական եզրակացության վրա, ստեղ ոչ թե միայն բացասական, ընդեղ այսպես մի քանի ջրի վրա նկարագրված են այդ բոլոր սեսմիկ ռիսկերը, վայոտ զորի հայց այդ տարածքի համար, այնտեղ լրիվ նկարագրված են ռադիոակտիվ, ինչի՞ չենք ասում բաս ռադիոակտիվության մասին, մենք ունենք, հիմա ասում են ամուսարը ռադիոակտիվն ուրանի հանքի հետ ոչ մի կապ չունի, ուրանի հանքը մի քիչ ներքևը, մի քիչ բանը, ուրանը եւ թորիումը դրանք միասին համարվում են որպես ամուսարի հանք, եթե դա կապ չունի, ուրեմն դու վերցրու, այդ իրանց դեր 1955 թվականի հաշվետվությունը, գրոմովի էքսպեդիցիա, վերցրու, ընդեղ որ ամեն ինչ գրված է, այստեղ հեսաղատնաբերված է, ասես, համեմատիկո երկրաբանական ուսումնասիրությունների հետ, եւ ապացուցի, որ դու չունես ոչ մի կապ Տուրանի հանքի հետ։ Իսկ մենք, որ մտել ենք 11 թվականի գնդված գյուղը, առաջի անգամ մենք ընդեղ ենք եղել, որպեսզի հասկանանք, ստեղ ինչ հանք է պետք է շահագործվի, թե ոչ, մենք տեսել ենք այդ դաչիկներ եւ գնդված գյուղում, եւ մենք ունենք այդ ֆոտոները մեր կայքում, եւ Գորայ գյուղում, ուրեմն նրանք լավ գիտեին, որ ընդեղ ռադիոակտիվացիան մեծ ռիսկ է, դրա համար ֆոն են չապում, մենք որ ասացինք, բա դուք ինչի՞ եք այդ դաչիկները դերել, եթե դուք համոզված եք, որ ստեղ ոչ մի բան չկա, մենք նասել դա մեր որովհետև չէ, ընդհանրապես որովհետև մենք ամեն ինչ ստուգում ենք եւ այլ եւ այլ, դու ամեն ինչ ստուգման մասին հենց մի անգամից դնում ես այդ դաչիկները։ Մենք շատ ենք խոսում ամուսարի հանքից հասկանալի պատճառով, մենք ինչու ենք անտեսում մյուս մետաղական հանքերը, նախ եւ առաջ Զանգեզուրը, Քաջարանի բանզամոլիբդենային կոմբինատը, որը Հայաստանի ամենամեծ հանքն է եւ ամենամեծ մետաղական հանքն է եւ հանքը առհասարակ, ինչու՞ չի խոսվում այս մասին, ինչու՞ չի խոսվում այս մասին, որ մեր մյուս մետաղական հանքերը սարսափելի հին տեխնոլոգիաներով են կառուցված եւ շատ վատ են արդիականացվում, ինչու պետությունը դրան ուշադրություն չի դարձնում։ Ես կարծում եմ, որ եթե մենք խոսում ենք հին հանքերի մասին, երբ որ անցյալ տարի եղել է մեր հեղափոխությունը ապրիլյան, հասարակությունը շատ ոգևորված վիճակով եւ բնապահպաների միջալոց մենք իրոք շատ ոգևորված ենք եղել, մենք հավաքվել ենք այդպեսի շատ, դուք չեք պատկերացնում, քանի հանդիպում է եղել բնապահպաների ակտիվ քաղհասարակության մեջ, դուք չեք ամեն օր հանդիպում են եղել տարբեր հարտակներում, որովհետև հաուզում ենք նոր կառավարության օգնել, ինչ որ մեր ռեսուրսները, որովհետև քաղհասարակությունը, ես ձեզ ասեմ, մեծ ռեսուրսներ ունի եւ ունի տարբեր ֆինանսական աջակցություններ ֆոնդերից, մարդկային ռեսուրսներ շատ բարձր են, չգիտեմ, մասնագիտական ռեսուրսներ եւ այլն, եւ մենք ուղել ենք կառավարությանը ոչ թե մի քանի, այլ տարբեր առաջարկություններ, իսկ մի մասը նվիրված էր հանքերի եւ առանձնացված էր ընդ հին հանքերը, որոնք շահագործվում են, եւ նոր հին հանքերի վերաբերյալ մենք պահանջել ենք
ոչ թե պահանջել ենք, այլ առաջարկել ենք։ Այս նաև եւ նոր տեխնոլոգիի չի մասին դուք ասում։ Այնտեղ տարբեր առաջարկություններ կան, չեմ ուզում հիմա դրա մասին խոսքը։ Բայց առաջարկություն, իսկ նոր հանքի մասին մենք ասել ենք, որ պետք է նոր բացվի, որ այնտեղ պետք է այսպեսի արգելքին դրվի, որովհետեւ այս նոր հարկերը ոչ մի ձևով չեն նպաստում մեր երկրի ուղղակի պահպանության համար։ Սա անվտանգության հարց է, մենք դրել ենք երկրի անվտանգության հարցը, եւ այնտեղ կար եւ ամուսարը, Տեղուտի պահով արդեն ես բացված հանքը, բայց դա նոր հանքը, այդ հանքի վրա շատ հեշտ կարելի ասել զրոյական վիճակից, այսինքն ամենամակուր կուսական անտարից, մակուր ջրից ինչպես է եղել ավերված շրջակա միջավայրը։ Շրջակա միջավայրը չեմ սիրում այդ խոսքը, ավերած ամեն ինչը, եւ մենք առաջարկել ենք ինչ պետք է անել այստեղ եւ այստեղ, եւ չտողնել հանգարց նոր շանք շահագործվի։ Իսկ հինգ անկերով մենք տարբեր ոչ մի ես չգիտեմ ինչպես ընդունվել մեր առաջարկությունները, որովհետև պաշտոնական պատասխան մենք չենք ստացել։ Իսկ քննարկումների ընթացքում մենք հասկացել ենք, որ նախարարությունը ինքը իր քաղաքականությունը վարում առանց հասարակական կարծիքի։ Երբ ասում եք նոր հանքեր, ես մի քիչ էլ զարմանում եմ, քանի որ մեր նախկին մի քանի կառավարությունները վերջին մի քանի տարիներին հրճակել են, որ Հայաստանը որևէ նոր հանք չպետք է բացվի և հանքերի լիցենզիաներ չպետք է տրվեն, թույլտվություններ։ Բայց հեռանկարում կա, որ Հայաստանը պետք է բացվեն նոր հանքեր, այդ թվում մետաղական հանքեր, և ուզում եմ մեկ օրինակ բերել հանրային լսումների, դեռևս պարկաստում տրված չէ լիցենզիան։ Խոսքը Ազատեկի մասին է, վարդենիս տարածաշրջանում այս էլ որերորդ անգամ գեոմայնինգը, այդ թույլտվությունը խնդրում է հանրային լսումներ անցկացնել։ Երբ որ խոսում ենք նոր հանքերի մասին, իհարկե շատերը, հիմնականում բոլոր նոր հանքերը, այսպես կոչված նոր հանքերը, որտեղ նրանք հայտնի են եղել եւ վաղուց, նրանք ունեն լիցենզիաներ, բայց նրանք մի մասը ունի թույլտվություններ, մի մասը չի ունի թույլտվություններ, մի մասը ունի եզրակացություններ եւ այլն, նրանք շատ տարբեր վիճակում են։ Հիմնականում նրանք չեն շահագործվում։ Ինչի համար։ Մեր մոտ այդպես ընդունված է եղել, որ այդ պատետը, հանկարծունաբերության պատետը, եղել է քաղաքական կապիտալ։ Այսինքն ուզում եմ քեզ ինչ-որ մի բան նվերել, այդ քեզ մի հատ կապիտալ, դա միանշանակ է։ Բայց այդ մարդը, որ ստանում է այդ քաղաքական կապիտալ, ինքը չգիտի իր հետ ինչ անի։ Ես գիտեմ մի օրինակ, չեմ ուղղակի ուզում եմ, չեմ հիշում ուղղակի այդ հանքի անունը, դա ոնց որ Սոտկի կողքի, այսինքն երևի մի փոքր կտորից Սոտկի հանքավարից, որը չի մտնում իրանց կարտեզի մեջ, սկսեց շահագործել մի քաղաքական գործիչ, գիտեք շահագործումը քանի ամիս տվեց, չեք պատկերացնում, 4 ամիս, ինչի համար, վերցրել են, փորել են, իրանց ասել են այստեղ ոսկի կա, վերցրել են 4 հանքակար, գնացել են ցանա, վանել դու վսո, իտը այսպեսի ծծաղելի բան կա մեր մոտ։ Ուզում եմ հիշեցնել Վարդան Այվազյանի հայտնի Հրազդանի հանքը, որը վաճառվեց չինական կամպանիաներ, ասիքը նրանք վաճառում են պատետները, հա գտնում են ինչ-որ մարդկանց, այդ չինական կամպանիան քանի տարի, մի տարի, երկու տարի, փորփորեց, հասկացա, որ չի կարա, և այդ պատետ ընդհանրապես ուժը կորցրած պատետը, ոչ վերջում այսպես, որպես քաղաքական կապիտալ, դա զրո կապիտալ է, զրո։ Այս են մեր նոր հանքերը։ Հիմա էլի փորձում են ինչ-որ բան անել, ինչ-որ մի բանի տակ, ոնց որ ասած, ինչ որ մի փոքր բան վերցնել, չի ստացվի։ Դու կարծում ես կառավարությունը ոչ մի բան չի ստացվի։ Կառավարությունը պետք է տա բացասական եզրակացություն ու վեր։ Չէ, իսկ կարող է ընդհանրապես քաղաքական որոշում կայացվել, անգամ ոչ մետաղական, ասենք ավազահանքի կամ քարհանքի թույլտվություն անգամ չպետք է տրվի այլ Հայաստան։ Չէ, ես ոչ մետաղական հանքերը, դա ուրիշ հարց, եկեք բան չանենք։ Այսինքն կարող ենք, կոնկրետ մենք, չէ, մենք կարող ենք, մենք հիմա խոսում ենք կոնկրետ մետաղական հանքերի մասին։ Ոչ մետաղական հանքերը, դա ոչ քաղաքական կապիտալը, դա ուրիշ շատ ավելի քիչ կապիտալ է, ընդհանրապես ուրիշ հարց է, բայց եթե մենք խոսում ենք մետաղական հանքերի, քաղաքական որոշում ստեղ պետք չի, ստեղ պետք է հասկանալ, եթե
կամպանյան հայտ է տալիս, այդ հայտը չի ռիսկերը, պետք է ճիշտ ձևով գնահատվի, ընդհանրապես այդ ռիսկերը միանգամից գնահատված, պրինցիպի գնահատված են, որտեղ որ դու կարող է գնաք լսեք, ոչ մի տեղ չկա, ոչ այդ եզրակացություն, ոչ սողանքների մասին, ոչ ես մի ռիսկերի մասին, մի քիչ մի փոքր այդ գնահատում անես, պրոստը միանգամից պետք ասես, որ դա բացասական եզրակացությունը ուզում։ Մեր ժամանակը ցավոք սպառվեց։ Թող նրանք հայտով դիմեն եւ բացասական եզրակացությունները ստանան իրար հետ։ Ես վստահ եմ, որ ինչպես մենք լրագրողներս, այնպես էլ դուք մենապահպանները սպասում ենք մեկ կարևոր բանի՝ որոշակիության ամուսարի հարցում։ Որքան շուտ մեզ որոշակի ասվի, ինչ քաղաքական որոշում կա այստեղ կամ ավելի ճիշտ բնապահպանական որոշում, որը կլիներ հրաշալի, այնքան մենք իմանանք, թե ինչպես գործել։ Շնորհակալ եմ հրավերն ընդունելու եւ պարզաբանումների համար։ Ձեզ էլ շնորհակալ։ Հիշեցնեմ, երկրի արձում հյուրընկալել էի Էկոլուրջ տեղեկատվական հասարակական կազմակերպության նախագահ Ինգա Զարաֆյանին։ Հաջողություն։